Հայաստանի ՏՏ կազմակերպությունների մասնակցությունը Ամերիա բանկի թվայնացման ծրագրին։ Այս խորագրի ներքո Հայաստանում գործող ՏՏ ոլորտի ընկերությունները հավաքվել են մեկ հարթակում։ Բանկի թվայնացման ռազմավարությունը նոր նախագծերը ներկայացնում են Ամերիա բանկի համապատասխան ոլորտների պատասխանատուները։ Ամերիա բանկը իր թվայնացման օրակարգը իրականացնելու նպատակ ունի գտնել նոր գործընկերներ հայկական ՏՏ ընկերությունների միջև։ Կարևոր եմ նշեմ, որ մենք արդեն իսկ համագործակցում ենք մի շարք ընկերությունների հետ, որոնք որ արդյունավետ լուծումներ են տալի Ամերիա բանկին տեղական, սակայն քանի որ օրակարգը բավականին լայն է եւ բազմաբնույթ, մենք կարիք ունենք նոր գործընկերների, հետեւաբար այս միջոցառումը միտված է ներկայանալու այդ նոր գործընկերներին, միաժամանակ նաև գործողներին նույնպես ներկայացնելու մեր նոր նախագծերը, որոնք իրենց համար նույնպես հնարավորություն են այլ նախագծերի շուրջ համագործակցություն սկսելու համար։ ՏՏ ընկերությունների հետ երկխոսությամբ Ամերիա բանկը ընդլայնում է գործակցության հնարավորությունները նրանց համար, ովքեր ունեն նոր հավաքտոտ գաղափարներ, թվային արդիական լուծումներ տալու ներուժ փորձառություն և ցանկանում են այն ներդնել Ամերիա բանկի թվայնացման նախագծերում։ Այդպիսի ընկերություններից մեկը ձևավորել է մեծ փորձ ամերիկյան և ավստրալիական շուկայում։ Հայաստանյան բանկային համակարգում սա առաջին դեպքն է, որ բանկը այսպես բացված աշխատում է տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերների հետ, և մենք շատ ուրախ կլինենք համագործակցել Ամերիա բանկի հետ։ Հայաստանյան բանկային համակարգում այդպիսի ձևաչափով առաջին քննարկմանը մասնակցում են ՏՏ ոլորտի ամենաակտիվ ընկերությունները, նաև նրանք, որոնց հետ Ամերիա բանկը արդեն հաջողությամբ իրականացրել է նախագծեր։ Մեր ընկերությունը մի քանի տարի արդեն համագործակցում է Ամերիա բանկի հետ, և մենք այստեղ ենք ծանոթանալու այն ուղղությունների հետ, որոնք որ կարևոր են Ամերիա բանկի համար, որպեսզի առաջարկենք մեր լուծումները և հետագայում համագործակցենք նոր ուղություններով։ Օրեցօր զարգացող տեղեկատվական լուծումները Ամերիա բանկի ծառայությունները դարձնում են առավել հետաքրքիր և նորարար։ Միջոցառման ավարտին բանկն ակնկալում է ստանալ նոր առաջարկներ։ Լավագույնները կընդգրկվեն Ամերիա բանկի թվայնացման նախագծերում։